Այս էս փոքր հրաշքով ասում եմ ձեզ բարի լույս։ Իմ հրաշք Սուսանն ա, իմ արևն ա։ Հորքուրի ամենասիրուն աղջիկն ա։ Եկել եմ պապաենցս տուն։ Գիշերվա ժամը 1-ին եմ եկել, սիրելի հետևորդներ ջան, մինչև տորթը թխեցինք, վերջացրեցինք, եկավ ժամը 1-ը, եկել եմ ու չկարողացա տեսնեմ պապայիս, պապաս հլը քնած ա, այսա քնից վեր կենա, պապայիս էլ կտեսնեմ։ Բոլորը տանն են, տղաներս գնացին դասի, իսկ Սուսաննաս իմ հետ ա, հոգուրի։ Իսկ Շուշիկ տատն էլ հավերի համար էլ էլա ցորեն ա սարքում, որ հավերին տա։ Հավ են առել էս տարի մամայինքս։ Սիրուն, լավ հավ, սիրուն չեն հավերը, սիրունը սուտ ասի։ Մի քիչ մնա։ Հետևորդներ ջան, ինչպե՞ս եք։ Մամաս մի քիչ վատառողջ ա, ձայնը կտրված ա, բայց դե դա մամայիս չի խանգարում աշխատելուն, տեսնում եք, կապ չունի։ Մամաս հիվանդ լինի, առողջ լինի, մեկը աշխատում ա, մենք էլ մամայիս ենք գցե, ասում ենք, այ մամա ջան, էլ ուրիշ կտակելու բան չունեի։ Այ, բայց դե գոհ ու շնորհակալ ենք մամ ջան կտակից։ Լավ կտակ ա։ Մարդը այսօր պիտի աշխատի, որ չաշխատեց, ով պիտք է իրա տեղը աշխատի։ Լեսա տենամ շլորները ինչ չափի են։ Էս են թթու շլորներն ա, բայց դեղին ինքը դեղին գույն ա ալնում ու այնքան լավ չիր ա լինում, շատ հաջող չիր ա լինում։ Էսի շաքար խնձորի ծառն ա։ Մամ, շաքար խնձորը ոնց որ բան ա։ Մեծացել ա, հո սռսկած չի։ Չէ, դե մի հատ հələ շաքար խնձորի։ Մենք մեր հայաթը չենք սռսկում։ Տեսեք ինչ լավ, ինչ չափի ա շաքար խնձորը, կարոտել է մեր գյուղի սաղ համով ուտելիքներին, համով բերքու բարիքին։ Այսօր կերը սպեց եմ տալիս, վերջացել այսի տամ հիմա։ Հա։ Հա։ Հա, քանի հատ հավ կա, մամ։ 24 հատ հավ, Հա։ մի հատ էլ թմբլիկ ակլոր։ Հա։ Հետևորդներ ջան, ես մամայիս ասում եմ, այ մամ ջան, ասում եմ, սաղ օրը զբաղված ես, աշխատանքներ ես անում, հետաքրքիր բաներ ես անում, խիչ ես դու էլ մի հատ էջ բացում։ Հետևորդները տենան, համ բոլորը քեզ ճանաչում են, համ սաղ սիրում են քեզ, Տաթևին։ Դուք է բացեք, ձեր գյուղի կյանքը ներկա Անպայման կբացեմ, Գոհար ջան։ Ահա, всё, ձեր գյուղի կյանքը ներկայացրեք, շատ հետաքրքիր ա գյուղի կյանքը։ Առավոտյան ոնց ա սկսվում օրը, ոնց ա վերջանում օրը։ Հելոն, դե ձեր ծառերը, ամեն ինչ կա, բերք, բարիքը։ Արդեն այ գիլասը ինչ ձևով ա հասե։ Մամ, բայց այն վերևի գիլասը ոնց եք քաղելու։ Այն վերևի գիլասը ոնց եք քաղելու։ Կտրի։ Վա, ասма կկտրի։ Հնարավոր է չի։ Հա? Հա, բայց բո ես պի հասնի որ քաղեմ ուտեմ։ Ասում էի ժամանակին, ասում էի մամա ջան, ինչ չինար կբերես, բո ես բանը, ուր չես բերա։ Մի հատ թութ ունենք։ Ուր ա թութը արևս։ Հենա, հենա։ Ուր ա, հələ Շուշան ջան, ցույց տուր տենա։ Ան գիլաս։ Հենա։ Դե գնա տենանք թութը։ Գնա, Շուշանը ստանում ա թութի տեղը։ Հորքուրի սիրուն աղջիկը տանում ա թութը տենանք։ Այսօր փոքր գիդ ունեմ, ահա, տեսեք տեղերը տանում ցույց ա տալի։ Էս է խրխրթալով խնձոր եմ ուտում։ Բայց հեսա ծիրան է պիտի ուտեմ, որովհետև ծիրանի սոգորն եմ շատ սիրում։ Ուր ա թութը արևս։ Օ, բայց հələ չի հասե թութը, հələ տեսեք։ Նոր կարմրել ա թութը։ Նոր։ Կարմրել ա, բա։ Հե, նայ Շուշ, կարմրել ա։ Նոր ուզում ա, սա մի 15 օրից նոր լրիվ հասած կլինի։ Դու սիրում ես թութ արևս, հա? Շատ ես սիրում։ Ուր ա մաման։ Գնա մամային ասա, հոգուն ասում արի։ Այ գնանք տենանք հավերին տվես կեր։ Հավիկները ձուձու ածում են արևս։ Ի՞նչն ա թափե, մերժին ջան։ Թութը։ Քամին։ Վայ, էդ քամի։ Ծիրանի ծառները դատարկ են, հետևորդներ ջան։ Ցավալի է, բայց փաստ է։ Նայեք, այսպես պահում եմ, թե մի հատ ծիրանի ցոգոր կգտնեք։ Շատ վատ է այս տարի ծիրանի բերքը, շատ վատ։ Բոլորիս համար ա վատ։ Եթե ծիրան չլինի, հաստատ քիչ կօգտվենք, չիր քիչ կանենք։ Մեր գյուղացիները չեն կարողանա լիարժեք փող աշխատել իրանց չարչարանքի դիմաց։ Հեչ լավ չի։ Էսի դեղցի ծառն ա։ Տեսեք ինչ չափի ա դեղցը։ Ինչ չափի ա դեղցը, դե դեղցին շատ կա։ Դեղցը ուշ հասնող ա։ Տեսեք Շուշանիկս ինչ լավ կռանթ ունի։ Գյուղի կյանքը ա, էսենց հետաքրքիր ա։ Հավերին կեր տվեց, եկավ ձեռքերը լվաց, հələ այնքան գործեր ունի անելու։ Տվիր կեր, չէին ածե ձու։ Չեն գալիս, մինչև չուտեն կրծնեն։ Հա։ Այ, Ուր ա հարս խանымս, մի հատ կոֆե խմենք ծիրանի ծառի տակ։ Շուշ, գնա մամային ասա, այ կոֆե դիր, արի հոգուրի հետ խմենք։ Հա։ Արի, հեսա Նազելին կգա։ Հեսա Նազոն կգա, հա։ Նազոն գալու է երևի միանգամից զալ, մամ։ Չէ, Հա։ ինքն ասեց, գալի է ստեղ։ Հա։ Արի։ Հա։ Ջան, հա օրքուրի աղջիկ, ասա։ Ինչ։ Թութ ուտենք, ասում։ Հա, բայց թութ չկա արևս, մի քիչ հասնի նոր։ Խակա։ Խակա, բայց այդ ծառի այդ ճյուղի վրա էլ ծիրան չկա, մամ։ Մի քիչ ծիրանի ցոգոլ ուտեի։ Արի, տեսնենք ո՞րն ա, մի քիչ Էն մի հատ ծառը տեսել եմ։ Մի հատ տեսել եմ, պետք է քաղեմ։ Մի հատ տեսել եմ։ Տեսեք ինչ չափի ա, արդեն լավ մեծացել ա։ Համով, համով։ Երեխան ուզում ա, ոչինչ, թող տենց ուտի։ Արդեն էս ճյուղերը ուզում ա հասնի, մամ, էն վերևը ուրիշ ձևերն ա, այստեղ էսա։ Էս արևը կող ա, էլի արևոտ ա։ Հա։ Էդ ինչ ծառեր ա։ Թութ ա, չէ, Զինան չորացավ, էլի, մամ։ Այ, թե գնանք։ Այստեղ այդ թութը լավը չի, հասնի որ կուտե։ Քուրիկը, այ, մի հատ էլ ա տատան գտի։ Ու էդ ինչ լավն է, էս ծիրանի մեջը փչացած էր, մամ։ Հա։ Տեսեք, հետևորդներ ջան, մեջը արդ փչացած էր, մթամ կար, հիմա էլ այ այսպես փչացած է։ Համը ես ջոկեցի, որ մի տեսակ են համով համը չունի։ Ա, սու։ Վայ, հեն էս մեկը ավելի ա կարմրել, է տես։ Վայ, իմ աղջիկը սիրում ա թութ։ Արի դե։ Հա, հոգուրի աղջիկ, իսկ Մեղրիում թութը արդեն հասել էր, մամ։ Երբ են գնացել Կարենի մոտ, թութը հասել էր։ Իրենք առաջ են։ Հա։ Էս էլ ունաբի ծառ ա։ Այս մեծ ծառը, որ տեսնում եք, ունաբի ծառ ա։ Ես ձեզ շատ ցույց կտամ մեր այգին։ Հա։ Մամաս ձեզ լիքը սաղ օրը ցույց կտա։ Խոստանում եմ ցույց կտամ Ինչեր մեր ա այգին։ անում ամբողջ օրը, ինչ զբաղվածություն ունի, որ նայեք ու կզարմանաք, թե մամաս էս տարիքին 18 տարեկանի նման աշխատում ա։ Թու, թու, թու։ Այս ամբողջը ինչ տեսնում եք, բոլորը մեր հայատներն են, բոլորը։ Եվ այս մեծ հայատները, հետևորդներ ջան, մամաս խնամում ա մեծ սիրով։ Ինչ ուզեք, հայաթում կգտնեք։ Այս տարի Տաթևն ու Գեղամը Հա։ լավ մաքրել են, մի հատ քար չեն թողել։ Հա, իրոք, հələ նայեք, նայում եք, ոնց որ մի հատիկ խոտ է չլինի ամբողջ, լավ ա էդի։ Քար, Տաթևն ու Գեղամն Ոտի են տակը արել։ տենում ես, էլի, օծ, մոծ, որ մարդս միամիտ չլինի, ոտի տակն է լրի վերևում ա։ Այդ մարգերն էլ անգամ իրանք են արել։ Հա, Իհարկե ես էլ եմ օգնել, հա։ հա, բայց իրանք են։ Էս բիբար ա, մամ։ Բիբար ա ջերմոցը։ Բուլղարական բիբարն է։ Հա։ Լոբիա, նայ մեջը դուրս եկե։ Հա, դե, սերմից թափել ա, դուրս ա եկե։ Ոյ, մի հոժո։ Հետ գնանք։ Հա? Հա, կանի լը մի հատ էս ցոգոլը մի հատ տենամ կո, բոյս չի ասնը։ Մամ, մի հատ այս ցոգոլը տուր ուտեմ, դու բոյով ես։ Ցոգոլն ասում է, Բոյ չունես մի կեր։ Սոգոլը շատ բան է ասում։ Այդ մի ծառի վրան որ մի քանի հատ կա այդ, այն մի Արդեն կորիզը պնդանում է, մամ։ Ջան, անցի։ Անցի կամ անցի։ Զգույշ չընկնես, այ կնիկ։ Սմորոդինաներն են։ Ի՞նչն են։ Սմորոդինաներն։ Հա, ճիշտ է։ Արի։ Մենք էլ ունենք, դու ես, չէ՞, տվել, տարել ենք, դրել ենք։ Եղել է վրեն։ Հավերը դուրս են եկել։ Երեք եկել։ Չեն ուտը։ Հələ գնանք տենանք, այսօր մամաս կերը փոխել է։ Դե այս հավերին պիտի սպեց կեր տաս, հատուկ հավի կերեր են դրանք, սովոր են այդ հավերը այդ կերերին։ Այսօր փոխել է, ուրիշ կեր ա տվել, ասում այ Գոհար, ինչ ուրիշ կեր տալիս եմ, չեն ուտում, կանգնում նայում են։ Հələ գնամ տենամ, տենց է իրոք։ Ո՞ւր է։ Հեն էլ հնդուշկաներն են մեր։ Բա ո՞ւր են մնացած հավերը։ Ներսն են։ Խիտ չեն հլնում։ Կեր են ուտում։ Տեսեք հնդուշկանները, ոնց են ջուր խմում։ Լով է թոմփոլակ լորա։ Ջուրը խման, ծարավ էին, այ ներսը ջուր չունես դրած, մամ։ Լսի, իրանք մի հատ կեր են ուտում, մի հատ ջուր են։ Հա, բայց կապ չունի։ Դու ներսում է ջուր դիր։ Ամենայն դեպս իրանք ուզում են, այ ծարավ էին, վազելով եկան ջրին։ Այլ են եկել նոր խմել են։ Իրանք մի հատ ուտում են։ Մամայիս հավերը սաղ տկլոր հավեր են։ Հələ բմբուլներն նորմալ չի եկել։ Մի հատ է հենը։ Ո՞ւր է։ Հե։ Ջուր է վրե։ Սաղ ինչը։ Ուրա։ Նայ, սա որցել են։ Էդ ինչի՞ց է։ Որցել են։ Հա։ Ակլորը շատ շուստի է, եկե հնդուշկեկի կերն ա։ Հավաբույնի տեղն էլ ա, էլի լավ, էլ ինչքան մեծ տարածություն ա։ Դուրս են գալիս ու սենց ման գալի, լավ ազատ տարածք ա։ Այս տարածքը որ տենում եք, հետևորդներ ջան, ժամանակին այս էս մեծ տարածությունը մեծ գոմ ա ելել։ Մենք գիտես ինչքան մեծ գոմ ենք ունեցել ու մեջը ինչքան խոզեր։ Այս կլետկաները, որ սենց քարի տեսնում եք, դրանք բոլորը խոզի կլետկաներ են եղել։ Այդքան շատ խոզ էինք պահում։ Շուշան, մտել ես հավաբունը։ Դե։ Շուշիկ, խփիկ է։ Կծում ա մամակլորը։ Հա, ինչի փակիր բա մեջը։ Թող ածեն։ Ած, Աչաղակը մտնում ձվերը ծակում տանում է։ հա։ Իհարկե։ Կերը ուտեն։ Այդքան խոզերը լիքը ունեինք, վանդակներում լիքը հարյուր ա, չէ՞ մամ։ Ուրեմն մեծ վաննան որ կար, այն վաննան, հետևորդներ ջան, այն որ ջուր ա լցվում մեջը, այդ վաննայով մեկ մենք խոզի կեր էինք թրջում։ Պապաս ասում էր, ով թրջի, 3 մանեթ եմ տալու։ Մամ, հիշում ես։ Թրջում էինք, վեդրոներով կրում, տանում, լցնում խոզերին, այնքան ունեինք, որ չափից դուրս։ Իսկ հիմա դառել է հավաբուն, որը քանդվել, որի կլետկա։ Ո՞ւր են աղունիկները, հե՞, աղունիկները երկնքում թռչում են։ Կորան աղունիկները, գնացին, հեսա կգան։ Տեսեք ինչ լավ, լավ եղանակ ա, շատ լավ։ Միշտ Մասիս սարի ամեն րոպե տեսնում ենք։ Հա։ Մասիս սարը պարզ է հիմա։ Տեսնում ենք ձեր հետ միասին Մասիս սարի հարևանությամբ։ Հա, Մի քիչ չեմ կարող խոսեմ, ոչինչ։ հիվանդ ա մամաս։ Այդ պատճառով էլ այսօր ծնունդին էլ ներկա չի լինելու, հիվանդ ա, իրան լավ չի զգում։ Հենց որ Պատրաստվել եմ, բայց էլի կպել եմ։ դա լավ չես պատվաստվել ուրեմն։ Այդ ուր ես գնում, Շուշ։ Գիլաս։ Է, ներքևը կա, պոկե։ Է, պոկի են։ Բայց Որտե՞ղ։ 300։ Հետա քաղի։ Քաղեցիր օրիվս։ Դրանք տես ինչ ա։ Էսո։ Եկիր։ Համով ա։ Տես մի քիչ։ Խակա, բայց համով ա։ Հե։ Հասել ա։ Չէ՞։ Հասել ա, հա։ Խակա, էդի լեզ կարմրում ա։ Բայց համով ա։ Համով, այս է զույգ ա։ Դե։ Ում տատու թոռ ոնց են նստել։ Արև կող են անում։ Մրսում ես։ Կարող ա տաքություն ունես։ Այս շոգ ա, հա որ շոգ ա։ Դե մրսում եմ, որ հիվանդ եմ։ Պապաս երբ պիտի հլնի տենանք։ Հա։ Պապաս։ Երբ պիտի հլնի։ Կանի ես է նստեմ։ Ինքը քնի կշարի։ Ես է նստեմ, մամայիս կողքը նստեմ։ Ու զրույց անենք, հա, Շուշանիկ ջան։ Չեմ կարող խոսալ։ Խի։ Կոկորդս։ Վայ, աղցի օրկուրի աղցիկը գիլաս ա բերե ինձ։ Օ, ման, ամենահամով գիլասն ա, հա։ Որ Շուշանն ա բերե, գիտեք ինչքան համով գիլաս ա բերե։ Տանելու ես սատի։ Հա։ Ինչքան խոշոր ա։ Սատիլները տանելու եմ, մամ, բանը, պամիդոր, ինչ ունես, բիբար։ Պամիդոր, բիբար։ Պամիդոր, բիբար։ Մի քանի հատ էլ դե տենց կհանես ավել կտաս, որ օպերատորիս է պիտի տանեմ Հայկին։ Խոստացել եմ, Գոհար իմ համար է կբերես շիթիլ, ասի անպայման կբերեմ, հեշտ չմտածես, Մադեին Շուշանիկ։ Մադեին Շուշան։ Մադեին Շուշանիկի շիթիլները, որոնք շատ լավ են լինում, շատ։ Բայց այնքան բարակ ա սատիլը, նազել ասում, մամա, էդ ինչ բարակ սատիլներ էր, աս դու վերջը կտենաս։ Հա, Ասում ա, ասի շատ խիտ ա ելե։ Աղջի ռոբս տրսկած ա, չուտի։ Որ դե ա։ Դե ա։ Որ դայ կնիկ, ձեն տուր չուտի թունավոր բիլնենք խայտառակ։ Ապրի իմ աղջիկը։ Ամուսնյակս էլ հետևորդ բանի օրն անգի, արգելված բանն ա ուտում, գիլասը։ Թունավոր, սրսկած։ Որտե մրջեմները բարձրանում են վրեն, քանի չի հաս, ասին մի հատ չենք վրեն, էլի։ Ուր ա մեր հարս խանымը, տա թե Գնա մամային քարի։ Գնա մամային ասա, կոֆե դիր, արի կոֆե խմենք, գնա։ Գնա ասա արի արևս։ Հեծանիվն է։ Էն էլ իմ աղջկա հեծանիվն ա, մի քանի հատ է տունը ունի։ Էնի մարդ խանымն եկա, պրիվետ անեմ։ Տատու ջան, մի հատ էդ սրբիչը պոկի էս մեջտեղից։ Ասի գնամ պոկի։ Всё, եթե հարսից բան չի ելե, քեզ հետ, հա, հա, մի հատ կոֆե կխմենք, մեծ սիրով։ Ռոբ, լիքը կարճաթև մայկա են բերել, արի գնանք տան։ Վայ, հարս խանымս կոֆե ա բերել։ Համեցեք կոֆեի, այո։ Վայ, հարս խանымի կոֆեն համով ալնում։ Մեկ է միրգ եմ բերել, միրգ։ Ապրի, ապրի, հարս խանымս։ Պապան գալիս է։ Հա, հենց հիմի գալիս է, լվաց։ Ապայիս է չեմ տեսել, տենամ։ Կեսին եկվա կտրած է, չի։ Հա, ինչ անենք, երեկվանը չի որ հիմա չենք։ Գոհար եկե մի հատ վրից։ Մամ ջան, ես սերով չեմ խմեմ, դու խմի, թող սերը շատ լինի։ Խնձոր ա սիրում Գոհարը։ Իմ սերը շատ ա, ինձ բոլորն էլ շատ սիրում են, հարսս, աղջիկներս, փեսեքս, ուշքն էս։ Ամուսնյակը գալիս ինձ ասում, շատ ես վատ։ Արտուշը ասում, հա, հիվանդ։ Հետո գալի ասում ա, վատ ես, չէ, լավ եմ, բայց վրես հա չկասեմ։ Էն ա, էն անգամ ասում ա, բանա, որ որ ասիր ստամոքսը ցաման, ցանեմ, ախ, որ իմ համար լացնեմ։ Վայ, պապա ջան, ասեմ, մի լացի, այ պապ։ Հունիս ամսի Բարի։ առևտուրս էլ, օրը, շաբաթվա մեջ երկու անգամ կանենք, Գոհար։ Այնտեղ առնել ա, հա։ Շաբաթ երկու անգամ, հունիս ամսից առևտուրս էլ կանեմ, շաբաթը երկու անգամ։ Ինչի շաբաթ է երկու, հա, բան, քանակ է։ Հա, երկու անգամ հերիք ա։ Ինչա։ Էդ էլ ա լավ, հա։ Հետևորդներին կտանեմ Հետն է հետն է սաղ քո կլենտները քեզ գիտեն, սպասում են։ Հետևորդներին կտանեմ Մեհմանդարի շուկան կծանոթանամ։ Մեհմանդար։ Այո։ Հոկտեմբերյանի շուկա։ Ինչ հեռախոս ես ուզում առնել։ Սպասել եմ, այս Արթուրը կբերի, իր ախպերը կբերի։ Samsung Galaxy։ Լավ Samsung, Հա։ Իմն էլ ա Samsung։ Ես Samsung սիրում եմ։ iPhone-ը չեմ սիրում։ Արի, պապաս եկավ։ Արի, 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 արի։ Վայ պապաս, վայ իմ սիրուն պապան, իմ սիրուն գծագրած պապաս։ Ծնողը լավ բան է։ Վա։ Ոնց է։ Այն ստիլը զրույց անենք։ Սպասեք, սպասեք, գնաց քնա, մի հատ բարատ կդզի։ Ախր ես որ գալիս եմ, չեմ ուզում ասեմ, որ գալիս եմ, գիտեմ ուշ եմ գալու, որ պապաս քնի, հա չի Ասում ա, զանգի։ ուր հասավ Գոհարը։ Գնա նստի։ Նստի արի։ Վախ, ինչ է դու, հետևորդներս տենան ինչ սիրուն պապա ունեմ։ Անթրաշ։ Ինչի անթրաշ, շատ է լավ ա։ Ջահելներ հիմա տե շուշու չեն թրաշում։ Դու ես Ապրես։ Հիմա մոդա է, պապ ջան, թրաշը։ Մոդա չի։ Խի պապաս չի սիրում, կապ չունի մոդա է, մոդայից դուրս ա, ներս ա, կող ա։ Մեկը չի սիրում։ Նույն աշկդ լավ ա։ Ֆոկուսից փախածա։ Մի ասա ֆոկուսից փախածա, միլիցիա կլսեն։ Հենց որ գնանք առևտրի կբռնեն։ Չէ, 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 գորշ ունես նկար։ Շնորհակալ ենք։ Նկար Օ, քուրի սիրուն աղջիկը ով ա։ Լնդե։ Գոհար, այստեղ խոլը մեծանում ա։ Դա մեծանա, սիրուն խոլա։ Հələ, խոլին։ Լնդե աշկեր է։ Տատի օրիվը, օրիվը, դու տատի Ուրա գնային փուչիկը ձեր փչենք։ Մամա, կհելեք տե մյուս առնեք։ Ես Արտաշատ ուրեմն այդ գոդը կտանես Դու գեաս խմած կտաս։ Չանեմ, դուք ուտեք, մամա ուտեք։ Բանարա ես Հայկոյին ասեմ, տենամիջ կոնտակ ասում, դզեն սոր, հա, սորտան Ինչ դեղ ես ուզում։ Ինչի, ցավ մամեշկը։ Ես Այդ որ շուչի կբերեմ փչե։ Էն ինչ ձեր չպաստիկ։ Էն ինչ գտար, էն ինչ գտար գետ։ Որ մենք փոքր ժամանակ ընկնում ենք մի բալ մեր շուշիկ տատասներ։ Էն ինչ գտակ գետ, ոչ մի բան էլ չգտանք, էլ ուր էիր խափում։ Ես էլ հիմա էլ երեխուն եմ Էս ինչ խափում։ լավ տեղ ա հով։ Ընտիրա, արի։ Արի կոֆե խմի, ինչ ա։ Թե չէ չեն տեսել։ Հա։ Կոշիկներ են։ Դեն էլ Արտուշ ինման քրքրան։ Հա։ Որ Արտուշ գսма ոտի տակ, ես մասը ցեն ալում քրքր, ասում էլի քրքր։ Հիմա ռոբն արե կոշիկները քրքր։ Հա։ Կոշիկները նա լվանք, տնենք որ չորն է, երիկուն կամ ցեխ։ Հա։ Այդ որտե՞ղ է Էկո ասեցել։ գնաց չեն գնես։ Որտե՞ արցեղ։ Դաշտը գնացել են ջուր են արել։ Հեռախոսել չեն տարել, հերու տղա գնացել են դե ծիրանանոցն են ջրե, գեղա մեր կուզոր Բայց խոտ ա կան դե քաղել, ծիրան, պապ։ կասներ նոր եկան։ Հա, գեղամն ասում ա լավ ընդ է բռնել։ Հա։ Հա, դե լավ ա։ Մի հատ ծորտանես լավ բռներ ա, բայց մյուսները չէ, բայց Էդ երևի պապ, ցրտարությունը Խփել տեղ-տեղ ա, ա ելել, մասով մի չի տեղ գնում։ խփել, մի տեղ չէ։ Բայց արձանաբատների վրա Բայց Գոնե ցրտահարություն, արձանաբատն էլի չի բայց կա։ ցրտահարությունն էլ ա, Հա, էլի չի ա։ ելել ցրտահարություն։ Ախ, Ախ, էդ փուչիկն ես ասեց, փուչիկ։ Էլ գուշ արի։ Փուչիկն ա բերել։ Շուշան ջան, Մամա, մամա։ է որ Փուչիկն ես, փրփուրը իրանում, է փրփուրը փրփուրն փչել է, ա։ փրփուրը։ Վենտիլատորով փրփուրը։ Էսի շուй բանինն ա, սվուկինն ա, սիրում ա, ես տերմա սենց անեմ, նայ։ Դգլի դգլի։ Դգլի դգլի, աննը դրել ա դգլ։ Դգլի դգլի։ Ոնյակի, արի, կեն բանի սեղմի։ Մեջտեղին։ Այ։ Ես չեմ կարա բերել։ Արա, մեջտեղ, Բերեն, այ, էլի։